Cum își paștune zbarăsrel general Gândapet Movses Hagopian? Movses Hagopian a razmacan teșucian petner, e ca varner. Eli standard șauna cuțiunea? Îndvărum, bare pohumnerii în tațcum, voronsc, șacea terin care o va durga în cam durcica, în baie strama banuțiune în aer, vor Aș vrea să le fac pe manerii un pașmanuțean nahara ruțean gorța rutnerii, pașmanuțean nahara rii gorța rutnerii, marta cam patrasta ca nuțean stuguma, nahkinum gheragui ramanatari, gorța rutneri, până ca na, sau mai dracam pe pohuțunerii țara jurți. Vor vor inerția eu va înțelege varcea pe tin, aia nu e te vor roșmamp. Movses Hagopiană, banii, razma ca în teșciuțiune, anțaf, pașmanțean, nahararuțean, gazmi meci. Gidem, pați, ca ne vor, Movses Hagopiană, e naiv, sunt ascuns. Păi, da, poate razmi. Ce, ce, ies uriș banii n-am mitvat, ies ierec cior sarce, e tenaiec, iran fet poh capac ce te nina rumov, vor antat, ramana dragan, ghet, linel, ce linel, lucian, carchi, et hântinere, mi-at Vordega gătnevel? Hrămătără ca închetul. Umțuțumov. Iete zere ce... Razmacan teștiuțiune, iete ce-mi schalvum, iete ce-mi schalvum. Ai geamanaca șurgeanum, ies ireacanum, ժամանակ իրանանում է, բայց եթե ես չեմ սխալվում, այնտեղ տեսչական ստուգումներ էին իրականացվում։ Չէ, բայց հրամանատարական կետի մասին ես խոսում։ Հրամանատարական կետում ես շատ հստակ հիշում եմ, որ Մովսես Հակոբյանի գտնվելը Արցախում, թե հրամանատարական կետում, թե այլ վայրում, դա Pașmanakan Banaki Ramanatari Anzamp ins naev Khantrankner. Այսինքն ինձ նա դիմել է, որ Pașmanakan Nakhkin Pașmanakan Banaki Ramanatare Nakhkin Glkhavor Shtabi Pete Glkhavor Shtabi Peti Tegakala Khoske Gnuma Movses General Movses Hakopianin Gtnvi Yev Ajaktsi Pașmanakan Banaki Ramanatarin, կարող եք ճշտել այդ հարցը ժառանգությունից. Ամանով արձանագրված էր, թե դա բանավոր հարցություններ էին։ Ես կարծում եմ, որ իր գործողումը ռազմական գործողությունների ընթացքում հնարավոր է գործողման հետ կապված փաստաթղթավորման խնդիրներ, բայց դա կարող եք ստուգել, ես հիմա չեմ կարող ասել։ Այդ շարքից Ըստ ընդունված կարգի ի պաշտոն է զինված ուժերի որ պաշտոնատար անձինք են իրավասու ժամանակավոր փոխարինել զինված ուժերի գլխավոր շտաբի պետին պաշտոնության բանակի հրամանատարին զորամեավորումների եւ զորամասերի հրամանատարներին նրանց բացակայության ընթացքում Խնդրում եմ պաշտպանական բանակին վերաբերող հարցերը տարանջատել զինված ուժերի Տարանջատենք եւ Փոխարինումը իրականացվում է գլխավոր շտաբի պետի փոխարինումը իրականացվում է առաջի տեղակալի կողմից, այսինքն կամ իր առանձին որոշմամբ, բայց ես կարգ գոյություն ունի, որը որ հստակ է եւ փաստաթղթավորված է։ Ինքը գրավում է պաշտպանության նախարարի առաջի տեղակալը գրավում է նաեւ ԶԿՊ-ն։ Հարցել, դա էլ պատասխանակ, եթե հիշում եք։ Ի պաշտոնե իրավասույի արդյոք պաշտպանության նախարարության վերահսկողական ծառայության պետը գտնվել պաշտպանության բանակի հրամանատարական կետի մարտական կառավարման կենտրոնում ժամանակավոր փոխանել պաշտպանության բանակի հրամանատարին եւ տալ առաջարկություններ կամ ընդունել որոշումներ օպերացիա վարելու վերաբերյալ։ Հաշվի առնելով այն, որ
այդ պահին տվել դեպքում Պաշտոնյան, որի որ դուք նշում եք, գեներալ գնդապետ Հակոբյանը, գտնվել է Պաշտպանության նախարարի ուղիղ ենթակայության տակ, ես արդեն նշեցի, որ իր գտնվել է Պաշտպանական բանակում, պայմանավորված է եղել Պաշտպանական բանակի հրամանատարի խնդրանքով, և ինքը տրամադրել է, չէր կարա ինքը հրամանատարական ուղղահայացում որևիցե հրամաններ իջեցնելու, և ես կարծում եմ ինքը դա չի էլ արել, բայց խորհրդատվական խորհրդատվություն տրամադրելու առումով ես չեմ բացառում։ Բացի դրանից, ես, եթե չեմ սխալվում, նա հետո հիվանդացել է կովիդով, բացի դրանից նաև հետագայում շարունակել է իր գործունեությունը Պաշտպանության նախարարությունում, առողջանալուց հետո։ Շատ լավ։ Այսինքն դա եղել է սկզբնական փուլը։ Ամեն դեպքում Պաշտպանական բանակի Ջալալ Հալալությունյանի պաշտոնավարման առաջնային սկզբի փուլում։ Քանի որ մենք նախատեսում ենք պարոն Հարությունյանի հետ հանդիպում, նախնական ես և Արմեն Խաչատրյանը պարոն Հարությունյանի հետ համաձայնություններ ձեռք ենք բերել, այդ հարցերը բնականաբար կուղենք նաև պարոն Ջալալ Հարությունյանին։ Ես կարող եմ առաջարկություն անել նաև այլ պաշտոնյանի լսել, նաև երկրորդ Պաշտպանական բանակի հրամանատարին Միքայել Արզումանյանին, կարծում եմ, որ անհրաժեշտություն կա լսելու, քանի որ ես վերջի շրջանակ ասեմ, որ գործը դատարանում է դրա համար։ Ես նույն ձևով կարելի է միջնորդել։ Ես կարծում եմ, որ դրա անհրաժեշտությունը կա, մասնավորապես փակ մասում, որովհետև այն շարկումները, որոնք որ կան հիմա Շուշիի հետ կապված, անընդունելի են, և ես կարծում եմ, որ ինքը պետք է խոսի։ Շատ լավ։ Ես ձեր առաջարկան պայման կդարձնեմ քննարկման նյութ, և եթե կան իրավական խոչընդոտներ չկան, անպայման պարոն Արզումանյանը նույնպես